սովորական օրեր Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը կրկին առանձដարձել է Զանգեզուրի Միջանցի վերաբերյալ բանակցերին սակայն այս անգամ նախոսել է այլ տեսանկյունից Համոջ զրույցի ընթացքում լարված ճարժումներով ու տարատեսակ փոքր առարկաների հետ խաղալով Լավրովը նախցիտես նոյեմբերի 9-ի հայտարարության դրույթներին առայն որ պետք է բացվեն բոլոր կոմունիկացիան ուղիները Պետք է բացվեն բոլոր կոմունիկացիա եւ տրանսպորտային ուղիները՝ տրամադրվել Նախիջևանը Ադրբեջանի կապոխ ճանապարհ, իսկ Հայաստանը պետք է ապօղովեր այդ ճանապարհով անցող ուղևորա փոխադրումների ու բեռնա փոխադրումների անվտանգությունը։ Վերահսկողությունը ճանապարհի վրա պետք է իրականացնել Ռուսաստանի ազգային անվտանգության ծառայությունը։ Սա բառացիորեն մեջբերում է այդ հայտարարությունից։ Եվրոպնի խոսքում մի քանի անգամ նշες բոլոր այն համազինագրերը, որտեղ արկա է նաև Ռուսաստան ու դժգոհեց, որ այժմ տարատեսակ նոր հանգամանքներ են իհայտ գալիս։ Ավելին Փաշինյանի նոր հայտարարություններն անվանեց անտրամբանական։ Ես զարմանում եմ, թե այս կոնտեքստում Փաշինյանն ինչու է ասում, որ ցանկանում են նույն կարգավիճակը, ինչ ունի Իրանով ու ին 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 աստող ճանապարդը։ Դրանք բոլորովին այլ նշանակության ճանապարդներ են, ու ես որևէ տրամաբանություն չեմ տեսնում դրանք համեմատելու։ Ավելին 2021 թվականի փող վարչապետերի մակարդակով կազմված աշխատանքային խմբում նշվում էր, որ բոլոր այն ճանապարդները, որոնք կառուցեն այլ երկրների տարածքով, այդ երկրներն ամբողջությամբ կպահպանեն իրենց souveraineté-ն ու օրենսդրությունը տվյալ ճանապարհի նկատմամբ։ Լավրովն առանձ որտերին որոնց վերջերս շատ հաճախ է հետևում Հայաստանը ու շեշտեց որ դրանք ոչ միಷ್ಟեն ուղղված ՀԱԶ շրջանում խաղաղություն ու կայունություն պահպանելուն ᱟվանասոյան Գարնիկ Նահապեթյան ABC Media